Գյումրու ծմերն այս տարի համընկավ բուն բարեկենդանի տոնի հետ։ Հայտնի մարդկանց դիմակներ կրող երիտասարդները քայլերտով հասան Մայր Հայաստան հուշահամալիրը։ Նրանց միացան բարեկենդանի հարսն ու փեսան տրվեց միջոցառման մեկնարկը։ Այս տարի ավելի հետաքրքիր է անցնելու քան մյուս տարիները, որովհետև այս տարի հագեցած է ավելի շատ ոչ միայն սպորտային խաղերով, ինչպես եղել է նախորդ տարիներին, այլ ավելի շատ մշակույտային ու տոնն էլ նվիրված նաև բուն բարեկենդանին, դրա հետ կապված ավելի է գեղեցկանում։ Եղանակը տոնին համահունչ էր, ցրտաշունչ քամին տեղը զիջել էր տա կարևոր օրվան, հայկական ավանդական դհոզուրնան էլ ամբողջացրել տոնական մթնոլորտը։ Ինչպես ոչ քրիստոնյա աշխարհն է այսօր կառնավալով ուրախանում, այնպես էլ մենք մեր Շիրակի ձմեռվա, Գյումրվա ձմեռվա պայմաններում կարողանանք ուրախանալ այն ուրախությամբ, որ Աստված մեզ պարգևել է։ Այսօր մենք իրար հետ համատեղել ենք եւ այս գեղեցիկ միջոցառումը անցկացնում ենք ձեզ հետ։ Սրբազան հայրը լավ ասեց, որ հաջորդ տարի ենք անելու այս նույն տոնը իրար հետ՝ Գյումրվա ձմեռ, Շիրակի ձմեռ եւ բուն բարեկենդան։ Իրոք շատ ժամանակին էր, քան որ տեսեք գրիպի պատճառով հանրակրթական ուսումնական հաստատությունները մեկ ամիս փակվեցին, երեխաների դասի չգնացին, բայց ինչպես տեսնում եք, այսօր արդեն առաջի նման մեծ հավաքն է, երբ հավաքվում են բոլորը, սոցիալական տարբեր շերտի մարդիկ, տարիքային տարբեր խմբի մարդիկ։ Մշակութային հագեցած ելույթներին զուգահեռ նաև մարզաշխարը փայլեց։ Ցուցադրական ելույթներ դահուկորդներից սահք, վերելք ու վայրեջք, 16 կիլոգրամանոց ծանրակարն էլ իրեն բարձրացնող հասցեա տիրոջը կտավ։ Պարգևատրվեցին եւ մետալներ ստացան կրտսեր դահուկորդները։ Գրավել եմ երկրորդ տեղը, շարունակելու եմ սպորտս եւ ուզում եմ նվաճել առաջի տեղը, ավելի լավ արդյունքներ սեղ բերել։ Այս վերջերս միջազգային խոշոր մրցաշար անցկացվեց Ծագաձորում եւ 7 թիմերից, Բելարուսներից, Լիտվայից, Իրանից, Ռումինիայից, Սերբիայից բոլորից լավ հանդես եկավ Գյումրին, գրավելով առաջի տեղը 4 ոսկի, 3 արծաթ եւ 2 բրոնզով մեդալով գրավեց առաջի տեղը, իսկ ընդանուր Հայաստանի առաջնության 24 մեդալից Գյումրին նվաճեց 15 մեդալ։ Այսօր առաջի տեղ գրավեցին, ինք առաջի տեղ դիստանցիան շատ փոքր էր, բայց շատ հեշտ էր։ Գյումրուն ձմեռ տոնական միջոցառումն ամբողջացնելու համար ոչ միայն ֆիզիկական ուժ է հարկավոր, այլ նաեւ ճկուն ուղեղի աշխատանք։ Շախ եւ մատ, շախմատիստի այս ավարտուն խոսքերը վկայում են վերջինիս հաղթանակը։ Շախմատն էլ այնպես մի մարզաձև է, որ ցանկացած տեղը կարող է խաղան սիրող ոչ միայն շախմատի, այլ սիրող մարտիկ անկախ են բանից մեր լավա ոչ եղանակն է։ Ցնակնտի խաղացող երեխաներից հետ չմնացին նաև Գյումրու հեշտակները։ Տոնը բոլորի համար էր խորուրդն ամփոփող, մենք որ կտրվել առօրյա հոգսից, միապաղաղությունից եւ օրը նվիրել ծմերային ակտիվ հանգստին։ Իմայաշատյան, Արման Գասպարյան, Օրագից։